Հունվարի 29-ին դատարանում պետք է քննարկվեր Մհեր Եղիազարյանի կալանավորումը եւս երկու մասով երկարացնելու հարցը։ Նիստը չի կայանա։ Հայնյուս կայքի պատասխանատու Եղիազարյանը 44 օր հացադուլից հետո այսօր կալանավայրում մահացել է։ 44 օրում երկու անգամ Եղիազարյանի առողջական վիճակը վատացել է։ Մահանալուց 14 կամ 15 օր առաջ տեղափոխվել է եւ այս անգամ եւս գտել են, որ իր առողջությունը բավարար է, ինքը էլի բժշկների հսկողության կարիք չունի, բժշկական կենտրոնում գտնվելու կարիք չունի։ Եղիազարյանի առողջության հարցերով զբաղվում էին նաև Նուբարաշենի բժիշկները։ Նրան առավոտյան հայտնաբերել են բանտախցում, մենակ էր մնում։ Փաստաբանական թիմը հենց առաջին օրից համոզել է դադարեցնել հացադուլը, բայց անօգուտ։ Գտնում էր ակնհայտ ապօրինի եւ որպեսզի ձայնը հասցնի իրավապահ մարմիններին, դատական մարմիններին, որոշեց հացադուլ հայտարարել, դրանով իսկ փորձելով հիմնավորել իր անմեղությունը։ Նա դատավորական գործողությունների սկզբնական շրջանում մասնակցել է, ցուցմունք տվել է, առերեսումներ է եղել եւ ըստ մեզ այդ առերեսումներով որոշ մասը առաջադրված մեղադրանքների հերքվել է։ Հիշեցնենք, Եղիազարյանը ձերբակալվել էր 2018-ի դեկտեմբերին։ Մեղադրանք էր առաջադրվել 2014-ից 18 թվականներին խարդախություն կատարելու հոդվածով։ Նախաքննության ընթացքում Եղիազարյանը ցուցմունք տվել էր, սակայն կալանավորումից հետո հրաժարվել է համագործակցել իրավապահների հետ։ Եղիազարյանի որդի Վազգենի խնդրանքը քննիչին՝ տեսնել հորը եւ համոզել դադարեցնի հացադուլը չի բավարարվել։ Արգելանք հատրվածավ է համտեսակցության, համզանգերին, համակագրության մի խոսքով։ Ես էլ եմ ճիշտ ասած քննիչի հետ խոսացա զուտ, ասել եմ թե կոս ձեր ներկայությամբ 10 րոպե հանդիպենք, ես այդ մարդուն համոզեմ հացադուլը դադարեցնի։ Որտուք չմտածեք, ինչ որ գործի հետ կապված ուզում ենք խոչընդոտ հանդիսանանք, թե կոս ձեր ներկայությամբ քննիչի։ 10 րոպեով տեսակցություն հետելա մեր իրանց կողմից գործի հանգամանքների վերումով, ասել եմ ես սպահին չեմ կարա։ Մահվան դեպքով նախաքննությունը դատաբժշկական փորձաքննություն է նշանակվել, իսկ թե ինչ շարունակություն կլինի հարուցված քրեական գործով, փաստաբանները եւ հարազատները դեռ չգիտեն։ Փաստաբանական թիմը հացադուլի ընթացքում նաեւ գրավի միջնորդություններ ներկայացրել։ Գրավի միջնորդությունը հունվարի 19-ին դատարանը մերժել էր։ Կարեն Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։